Տարին կսկսվի կենսաթոշակի բարձրացումով։ Նվազագույն կենսաթոշակը 26500 դրամից կդառնա 28600 դրամ։ Կառավարությունը խնդիր է դրել, թե կոս ոչ ԵԱԿ-ան, բայց բարձրացումներ պետք է լինեն parb beraber։ Օզենային, որ բարձրացումները շատ ավելի մեծ լինեին, շատ ավելի մեծ ծիրախային այսպես խմբերն կկրկեն, բայց յուրաքանչյուր բարեփոխում եւ նպաստներ կենսաթոշակների բարձրացում բնականաբար ելնում է նաեւ երկրի ոցա տնտեսական վիճակի եւ հնարավորություն։ Բայց այնուամենայնիվ հաշ առնելով բոլոր մեր խնդիրները մենք մեզ համար կարևոր ուրեմն սկզբունք ենք ցուցել որ անպայման պետք է ուրեմն որոշակի օրեն բարձրացումներ լինեն որոնք թեկոս է ոչ էական փոփոխություններ մարդկանց կյանքում կմտցնեն 3000 դրամով կբարձրանա եւ պարտադիր ժամկետային զին զառայության շարքային կազմի զին հաշմանդամության թոշակը 11000 դրամով հաշմանդամ երեխաների նպաստը 26500 դրամից որ բացանա եւ կդառնա 37000 դրամ այստեղ կունենանք ավելի քան 83000 շահառու։ Բարձրացվածվելու է նաև մինչև 2 տարեկան երեխայինը պաստը 26500-ից 28600 դրամ։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը մշակում է սոցիալական բնակարանաշինության ռազմավարություն։ Ծրագրից օգտվելու են բնակարանի կարիք ունեցող երիտասարդ ընտանիքները, հաշմանդամներն ու խոցելի խմբերը։ Գերտեսչությունն առայժմ միջազգային փորձն է ուսումնասիրում։ Հատուկ ծրագիր կգործի ռազմական գործողությունների մասնակիցների զորացրված քաղաքացիների ու պատերազմի ժամանակ հաշմանդամ դարձած զինծառայողների համար։ 20 տարին լրացած ակտիվ, ուրեմն երիտասարդներ են, որոնց որ պետք է դարձնել մրցունակ, օգնելով, որպիսի մնականաբար նրանք նառնան ավելի հմուտ եւ ավելի մրցունակ աշխարհաշուկայում։ Զրագյուրի կյանքի կոչելու համար նախարարությունը ակտիվ գործակցում է մասնավոր հատվաճի ու պետական տարբեր գերատեսչությունների հետ։ 2022-ին նախարարությունը տարբեր ուղցուններով շարունակելու է աջակցել Արցախին ու Պատերազմի հետևանքով տեղահանված եւ Հայաստանում ապրող արցախցիներին։ Արթուր Հակոբյան Էպիկենտրոն